լրատվական ռադիոն ներկայացնում է Modus Vivendi արտաքին քաղաքականություն Հարա Պապյանի հեղինակային հաղորդումը Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ FM 106 եւ կես հաջողությամբ իր աշխատանքն է սկսում Modus Vivendi հաղորդաշար տաղավարում աշխատում են Հայկ Իմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Modus Vivendi կենտրոնի տնօրեն Դեսպան Հարա Պապյանը ողջույն Բարև ձեզ Հարգելի ուղդիրներ, այսօր մի փոքր կամփոփենք վերջին օրերի իրադարձությունները, սահմանի լարվածությունը։ Պարոն Պապյան, դեռ 2014 թվականին էր ուղաթիռները երբ խփեցին այդ ժամանակվանից, գուցե թվականը շփոթեցի, խոսում էինք անհամարժեք պատասխանի մասին, եւ անգամ ապրիլյան պատերազմը եղավ, դրանից հետո էլի բազմաթիվ ինչ-որ դիվերսիաներ, հարձակումներ եղան, բայց այդպես էլ ադրբեջանական կողմը չստացավ անհամարժեք պատասխան։ Ձեր կարծիքով, որը պետք է լինի այդ անհամարժեք պատասխանը եւ ինչու մենք այդ քայլին չենք գնում, վերջերս Տիրան Լոկմակյոզյան իր հաղորդումներից մեկում ասում էր, չէ, թուրքերը մի էսպիսի ասացված կունեն, սպանողն է մեղավոր, թե սպանվողը, եւ պատասխանը հետեւյալն է, որ մեղավոր է սպանվողը, որովհետեւ սպանողը կենթանի է, ողջ է եւ կարող է արդարանալ իր արածի համար եւ կարող է անգամ իրոք արդարանալ։ Իսկ սպանողը արդեն որևէ բան անել չի կարողանում։ Հիմա ինչու մենք այդ սպանվողի անընդհատ դերում ենք եւ քաղաքականություն չի փոխվում մեզ մոտ։ Ումից ենք վախենում, ինչից ենք վախենում։ Թուրքերը մեկ այլ ասացվածք եւս ունեն, այն ձեռքը, որը չես կարող կտրել համբուրի դիր գլխիդ։ Այսինքն ինքը թուրքի տեսակը ենթարկվում է ուժին, իսկ ինքը չես կարող կտրել, ենթարկվի համբուրի դիր գլխիդ։ Եվ սրա մեջ իրենց հոգեբանությունն է։ Գիտեք, պատերազմների ժամանակ շատ կարևոր է հաշվի առնել թշնամու հոգեբանությունը։ Եվրոպական տարբեր կառույցներ, որ մեզ հորդորներով, խորհուրդներով Արցախի խնդրի լուծման ուղին են ցույց տալիս, նրանք ուղղակի չեն պատկերացնում, թե ինչպիսի հոգեբանական հակասություն կա հայերի և թուրքերի միջև։ Թուրքերը, նաև նկատնեմ, ադրբեջանի թուրքերը։ Եվ դա ձևավորվել է հարյուրամյակների ընթացքում, Եվ ձևավորվել այդ ձեր ասացի նման, նրանք իրենց խնդիրները լուծել են սպանելով, կոտորելով և տեսել են այդ ձևի արդյունավետ լինելը։ Այն, որ 1920 թվականին մեր հայրենիքի մի մեծ տարածքի վրա միջազգային հանրությունը Անձին Ուդրո Վիլսն իրավարար վճռի ճանաչեց Հայաստանի իրավունքները և մենք չկարողացանք դա կենսագործել, դա նաև հետևանք է այդ սպանելու քաղաքականության։ Չէ, այսինքն թուրքերը սպանել էին, ցեղասպանություն էին իրականացրել, մենք թվով փոքրացել ենք, քչացել ենք, տկարացել ենք եւ չկարողացանք։ Հիմա ըստ էության ադրբեջանական թուրքերը իրականացնում են նույն քաղաքականությունը։ Այսինքն, անկախ նրանից, թե միջազգային հանրությունը ինչ կասի, թե չի ասի, իսկ մեծ մասամբ մենք տեսնում ենք գրեթե ոչինչ չի ասում, միայն էս մի այսպես ասած քիչ թե շատ հասցեական հայտարարություն եղավ վերջերս, մինչ այդ ընդհանրապես խաղաղության կոչեր էին ուղղված երկու կողմերին, իսկ անկախ թե ինչ կասի չի ասի, Ադրբեջան մտածում է հետևյալ ձևով. Առաջինը, սպանելով ես ստեղծում եմ հոգեբանական ուժեղ ճնշում հայերի վրա։ Ադրբեջանը լավ է հասկանում, որ անգամ տարեկան եթե 100 զինվոր էլ սպանի, դրանով չէ, որ հակամարտությունը կլուծվի։ Իհարկե, հիշատակ փառք ու պատիվ զոհվածներին, բայց ակնհայտ է, չէ, որ 100 զոհով պետություններն ու ազգերը չեն կործանվում տարեկան 100 զոհով։ Ասեմ, որ ավտովթարներից մենք տարեկան 4 անգամ ավելի շատ զոհ ենք տալիս։ Բայց ստեղծելով նման հոգեբանական ճնշում հայերի վրա, դրա հետևանքով բացական դրսևորումներ ալնում։ Այսինքն, այն արտագաղթը, որը տեսականորեն կարալիներ Հայաստանից ենթադրենք տարին 10,000, լինում է տարին ասենք 30,000, 40,000, այդ վտանգի արկայությունը, վտանգի արկայությունը զավակներին, վտանգի արկայությունը ներդրումների համար։ Չէ՞ որ մենք միշտ հաշվի ենք առնում ցուսաբեր իշխանությունը գլուխ հագողում տարբեր ներդրումների հարցում, բայց թե ինչքան ներդրումներ չեկան հենց այդ կրակոցների հետևանքով, դա ոչ ոք չի կարող հաշվել, որովհետև մարդիկ ապահովություն են սիրում, բայց փողը ավելի մեծ ապահովություն է սիրում։
Եթե դուք նայեք օտարի տեսանկյունից Հայաստանին, եւ ես բազմաթիվ նման զրույցներ ունեցել եմ տարբեր մարդկանց հետ, իսկ օտարը նաեւ կարա էթնիկ հայ լինի օտար։ Մարդ, ասենք, հայացակմով Ֆրանսիայում, հիմա կամ Կանադայում։ Հիմա համոզում ես մարդուն, որը բերի փող դնի Հայաստանում։ Բնականաբար վտանգի առկայությունը իրան հետ ապահում, չաշված նաև այլ, գիտեք, կոռուպցիա նման երևույթներ։ Այսինքն, Ադրբեջանը, եւ դրա մասին մենք բազմաթիվ անգամներ ենք խոսել, իրականացնում է հայոց պետականության տկարացման եւ եթե հնարավորություն ունենա, ոչնչացման քաղաքականություն։ Մենք նաև քննարկելով Ղարաբաղի հարցը, նշել ենք օրինակի համար, որ մադրիդյան սկզբունքները ըստ էության համապատասխանում են Ադրբեջանի շահերին, Կազանի փաստաթուղթը, եւ մշտապես հարց առաջացել. իսկ ինչու Ադրբեջանը չի ընդունում դա։ Չէ՞ որ եթե 7 շրջանը ինքը վերցնում է, նաև վերահսկում է մնացած 5 շրջանը եւ կամաց-կամաց այդ հարցը կլուծի։ Բայց այդ փաթեթի մեջ կա նաև խաղաղության հաստատումը։ Ադրբեջանը դա չի ուզում։ Թուրքական աշխարհը ընդհանրապես Արցախի հակամարտությունը շատ լավ պատրվարկ է դիտարկում հայկական չակերտավոր անիցիալ սեպը մեջտեղից վերացնելու համար։ Եվ սա մենք պիտի հասկանանք։ Ըմբռնենք, եթե սա մինչև չհասկանանք, չըմբռնենք, համարժեք քայլեր չենք անի։ Իսկ սեպը սեպով են հանում։ Այսինքն, եթե իրանք հայկական սեպի դեմ են, մենք էլ ադրբեջանական պետության ամբողջականության դեմ պիտի քայլեր ձեռնարկենք եւ դեթե հնարավորություններ ունենք։ Այսինքն, այստեղ որ խոսում ենք անհամարժեք պատասխան կամ անհամարժեքորեն մեծ պատասխանը, այստեղ մենք կարող ենք քայլեր ձեռնարկենք, որ Ադրբեջանը չի կարող։ Եթե մենք սիմետրիկ հալիական քաղաքականություն իրականացնենք, այսինքն ինչքան զենք առավ Ադրբեջանը, մենք էլ դրա եթե ոչ չափով կամ դրան համարժեք կամ հակադարձող զենքերն առանք, մենք հաստատ այդ մրցավազքում կպարտվենք։ Հիշեցնեմ ձեզ, որ Սովետական Միությունը ըստ էության տրոհվեց եւ պարտվեց ոչ թե պատերազմի մեջ, այլ զենքի մրցավազքի մեջ, որտեւ ՍՍՀՄ-ի վրա շատ ավելի ծանր էր պահել այդ մակարդակի զինատեսակներ, քան Արևմուտքի եւ Միացյալ Նահանգների։ Դրա համար Ադրբեջանը իրականացնում է այդ ապակայունացնող քաղաքականությունը։ Ես կարծում եմ, այստեղ մենք սխալ ունենք, այ որ դուք ասում եք, իսկ ինչ պիտի քաղաքականության մեջ փոխվի։ Նախ առաջին այդ սպառնալիքները, որոնք արդեն առնվազն 4-5 տարի ասվում է, եւ դրան ստեյցիան չի հետևում որևէ լուրջ քայլ, որտեւ օրինակ ուղաթիռի խփելը, ուղաթիռի խփելուն համարժեք ուղաթիռի ոչնչացնելնա, եւ ոչ թե 1 այլ 3 առնվազն։ Եթե մենք մի ուղաթիռի դիմաց 3 ուղաթիռը ոչնչացնենք, վստահեցնում եմ ձեզ, հաջորդ անգամ նրանք կմտածեին նման քայլ անեն, թե չէ։ Կամ հիմա իրենք սպանել են միանգամից 3 հոգի նույն օրը եւ հաջորդ օրը մի հոգի, եւ երկուսն էլ վիրավոր են, բավականին ծանր վիրավոր են։ Եթե այն գյուղերից, այն տեղամասից, որտեղից կրակում էին, մենք այդ դրանք ոչնչացնեին, վստահեցնում ձեզ, ադրբեջանցիք կմտածեին։ Հիմա դրան հակադարձ պատասխանը հետևյալն է, որ եթե մենք էլ կրակենք, նրանք էլ կկրակեն, ի վերջո պատերազմ կբռնկվի։ Նախ այդքան միանշանակ ես չի ասի։ Այսինքն, եթե իրանք որ տեսնեն, որ հայերը ոնց ասած խփում են, պատասխանում են, իրանք երկու անգամ կմտածեին, որ թե ինչ անեն, որովհետև պատերազմ սկսել կամ չսկսելը միայն մեր հակադարձությունից չի կախված, նաև իրենց հնարավորություններից է։ Մյուսը այն է, որ նման սողացող պատերազմը ակնհայտորեն հոգուտ մեջ չէ, մենք պարտվելու ենք։ Այս սողացող պատերազմը պարտվելու ենք զուտեն առումով, որ մենք չունենք Ադրբեջանի չափ մարդկային ռեսուրսներ, նյութական ռեսուրսներ, եւ սա մաշացնում է մեզ։ Հիմա պատերազմի մեջ ենք, միևնույն է։ Այսինքն պատերազմի մեջ ենք, պետք է ստրատեգիական խնդիրներ լուծել։ Ցավոք, սրտի 94-ին, երբ որ զինադադարը կնքվեց Բիշկեկի, ես կարծում եմ, դա մեր ամենամեծ ստրատեգիական սխալն էր, որովհետեւ հաղթող կողմը, եթե կարդաք Բիշկեկի այդ զինադադար հրադադարը, տպավորությունն ունենա, որ
կամ հաղթող կողմ չկա այդ պատերազմի մեջ, կամ մի բան էլ դեռ Հայաստանն է պարտվող կողմը, որտեվ հաղթած լինելով մենք պարտավորում ենք վերադարձնել տարածքներ եւ այլն, այսինքն անհետ իրավիճակա։ Եթե մենք այն ժամանակ հաղթական ավարտի հասցնենք պատերազմը, մենք այսօր այս վիճակը չենք ունենա, բայց դա արդեն անցել գնացել է։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ այդ թուրքական աշխարհը ինչ հետևողական քաղաքականություն է իրականացնում։ Արդեն Նախիջևանը, որը որոշ քաղաքական գործիչներ գլուխ են գովում, ասում են, այդ տեսեք, մեր շնորհիվ Նախիջևանյան երկրորդ ճակատը չբացվեց, հայերն են գլուխ գովում։ Այնինչ իրանք չեն հասկանում, որ իրանք պարզապես, փողոցի լեզվով ասած, Ալիևի, հայր Ալիևն են ժամանակ, դե հայր Ալիևի կուտը կերան եւ այդ խնդիրը չլուծեցին։ Եվ այսօր, այս օրերին տեսնում ենք, որ արդեն եզրափակիչ փուլ է մտել Իրան, Ադրբեջան, Վրաստան երկաթգիծը, եւ դա նշանակում է մեզ շրջանցելու են եւ շրջափակումը ուժեղանալու է։ Ժամանակին մենք լուծեինք Նախիջևանի հարցը, Հայաստանը շրջափակման չէր ենթարկվի, Հայաստանը չէր ենթարկվի շրջափակման, մի գուցե 500,000 մարդ պակաս արտագաղթեր Հայաստանից, այս է հարց, երբ որ մարդիկ ասում են, այ Նախիջևանը գրավելու վրա մենք մի գուցե 500 հոգի զոհ տայինք, գուցե, բայց այսօր 500,000 պակաս կունենայինք արտագաղթ, իսկ պետության տեսանկյունից, ոչ թե մարդկային ճակատագրի տեսակետից, պետության տեսակետից արտագաղ թե կորուստ գրեթե նույնն է, այսինքն նույն բաներն են, հատկապես 500,000-ը եւ 500-ը համատելի չեն իրար։ Ասածս որն է, մենք հիմա իսկապես այսպես ժողովրդով, իշխանությունով նստելու, մտածելու եւ էապես փոխելու մեր անելիքը գործ ունենք։ Ինչու, որովհետեւ ես չեմ կարծում, որ որևէ մեկը հիմա հավատում է, որ կարելի է Ադրբեջանի այդ բանակցելով, թեկուզե միջնորդների օգնությամբ, գալ ինչ-որ մի ընդունելի տարբերակի, այսինքն, եւ ամենակարևորը, որ այդ ընդունելի տարբերակը կլինի իրականանալի եւ չփոխվի։ Անգամ այն վատ տարբերակը, որ մեզ համար մեր առջև դրված է, մեր իշխանությունը համաձայն է, անգամ այդ վատ տարբերակը չի երաշխավորում, որ դա կբերի խաղաղություն, ընդհակառակը դա պատերազմ կբերի։ Դրա համար կարծում եմ ներհասարակական ինչ-որ քննարկումներ ա դա անհրաժեշտ։ Ցավոք սրտի իշխանությունը փորձում ա ինչ-որ անհասկանալի մաններ ներդրումների շուրջ մեծ աղմուկ բարձրացնելով, ինչ-որ հանրայինով անընդհատ ինչ-որ անհասկանալի բաներ ցույց տալով, գլուխ կովալով, թե տեսեք, ամեն ինչ ինչքան լավ ա, դրանով հասարակությանը շեղեր, բայց հասարակությունը զգում ա դա եւ քվյարկում ա ոտքերով։ Գիտեք, այսօր ենց բառացիորեն այսօր մեր ընդհանուր ընկերներից մեկը պատմում էր մեկի մասին, որը պարզապես հիմա արտագաղթում ա Ռուսաստան, մի մարդ, որը ամբողջ կյանքը կռվել ա այս երկրի համար, նվիրված ա եւ նրանցից էր, որ երբեք մտքովը չէր հանցնի, որ կարող ա գնա, եւ սա այն մարդկանցից ա, որ որոնց համար այս վերջի ձախող ընտրությունները, երբ որ իշխանությունը բացահայտորեն կեղծեցին եւ պարտադրեցին, որտեղ ի վերջո կաշառել ժողովրդին, դա նույնպես է կեղծիք, այսինքն մարդկանց մեջ այս հուսալքության պահն ա եկել, իսկ հուսալքությունը շատ ծանր ու սխալ բան ա։ Պարզապես մենք պիտի մտածենք, որ սա են հայնական պատերազմի մասին մի երկար, ասում էր, «Это наш последний решительный бой»։ Այս վերջի կռիվն ա, լուրջ կռիվն ա, այսինքն մենք կամ հաղթում ենք, կամ վերանում ենք։ Մնացած են հեքիաթները, բաները, ինչ որ բաներ են խոսում եւ այլն անում, 2000, չգիտեմ, 40 թվականին 4 միլիոն են կլնում, 5 միլիոն են կլնում, դանք հեքիաթներ ա։ Այսօր կան փաստեր, կա բնակության թիվի նվազում, եւ տեսեք, այս հենց նայում էի տվյալները, ծնելիության անկումը եւ մահացության աճը, այսինքն յուրաքանչյուր տարի մի քանի հարյուրով պակասում է ծնվածների թիվը եւ մի քանի հարյուրով ավելանում է մահացածների թիվը, այսինքն մի վիճակ ա ստեղծել, որ մեր բնական աճը արդեն գրեթե զրոյական ա։ Ես ինքը ժամանակին, երբ որ զբաղվում էի,
եւ զբաղվում եմ Ուիլսոնով արևմտյան Հայաստանով բան, դրա բուն նպատակը եղել է լուծել դեմոգրաֆիկ ժողովրդական խնդիրները, այսինքն փորձել տնտեսական զարգացման համար հնարավորություններ ստեղծել Հայաստան, նաեւ հատուցումներ ստանալ եւ խրախուսել բազմազավակությունը Հայաստանում։ Իմ կարծիքով այսօր մեր ամենամեծ մարտահրավերը, սպառնալիքը, դա պատերազմը չի։ Դա պատերազմը չի, ինչու՞։ Որտեվ ասենք պատերազմի պարագային էլ մենք իհարկե ցավալի է, էլի մեծ թիվ է, բայց ասենք մենք տալու ենք 4-5-6000 զոհ։ Այնքան, ինչքան մեկ ամսվան, ես չէ, 2 ամսվա ընթացքում մենք կորուստ ենք տալիս արտագաղթի հետևանքով։ Բայց մենք միգուցե կլուծենք ինչ որ խնդիրներ։ Սա շատ կարևոր հարցեր, այսինքն հակադարձել, ասել, որ այ դու չես լինելու զոհվողների մեջ, որ այդ ձև խոսում ես, կներեք, այդ բոլոր պատերազմների մեջ չէլ այդպես է, ինչ-որ մարդիկ կան, որոնք զոհվողների մեջ, ինչ-որ մարդ կա, որոնք չեն, այդպես է, ովքեր զոհվում են, չեն։ Ես երբ որ 3 տարի Աղվանստանում կռվում է և ստեղ ժողովրդը նստած էր, ես ոչ մեկի երեսով չէի տալիս, որ ես կռվում եմ, ես կարամ զոհվեմ, իսկ դուք ձեր համար ստեղ կյանք եք վայելում, այդ ձև էր ճակատագիրը, այդպես էր իրավիճակը։ Երկիրը որոշել էր ինձ ուղարկել, ինձ էր ուղարկել։ Հիմա էլ այս վիճակն է, այսինքն, ուրիշ բան, որ մենք նվազագույնի պիտի հասցնենք մեր կորուստները և նաև վիրավորները, այստեղ ես ուզում եմ ձեր ներդրումը այդտեղ պանանել, նշել անպայման և կոչանել մեր հասարակությանը։ Մենք հաճախ կենտրոնանում ենք միայն զոհերի վրա, զոհերի ընտանիքների, բայց գիտեք, կան վիրավորներ, որոնց գոյությունն ավելի ծանր է, առաջի հերթին դա պետության պարտավորությունն է, իհարկե, և մենք ամեն ինչ պիտի անենք, որ այդ պետության վրա ճնշում բանեցնենք, որ դա անի, բայց նաև կարծում եմ մեր բոլորի, եկեք պարզ պատկերացնենք, որ եթե այս երկիրը կործանվում է, մենք բոլորս, բացի որ հայրենիք ենք կործանում, ես ուզում եմ զուտ նյութականի բերեմ, որ պարս ասկան, ամեն մեկս ինչ-որ մի բան ունենք, չէ, ինչ-որ դեմ, մեկը տուն ունի, բնակարան ունի, մյուսը բիզնես ունես, ամբողջը վերջանում է, չկա, մենք յուրական չուրես նյութական կորուսներ ենք ունենալու ամեն ինչից բացի, դա մար եկեք փորձենք ինչ-որ մի բան այսօր անենք, որ դրան չհասնի, դրան չհասնի, առավել ևս գիտեք 21-րդ տարի, երբ որ ազգերը, ընդհանրապես պետականազուրկ ազգերը, որոնք պետություններ չեն ունեցել, այսօր պետություններ են ստեղծում, հաճախ բավականին բարեկեցիկ, բարեկիրթ, մեզ հայերի համար պատիվ չի բերում ոչ նման պետության գոյությունը, և ոչ էլ առավել ևս այս անորոշ ապագան մեզ վայել չէ, որովհետև որպես ժողովուրդ շատ զարմանալի է, ես օրինակ միշտ մտածում եմ, էլի, ո՞նց է, որ մենք որպես ժողովուրդ լավ ժողովուրդ ենք, իսկապես ես ապրել եմ տարբեր ժողովուրդների մեջ, կարող եմ վկայել, ասենք, առանց ազգային ինչ-որ սնապարության, որ իրար օգտող ենք, հասնող ենք, չգիտեմ, ընկերական ենք, ձեռներեցենք, աշխատասեր ենք, այդ ամբողջը կա, որ ուրիշների հետ ենք համատում, բայց այդ ո՞նց հալնում, որ մենք չենք կարողանում պետություն ստեղծենք, այսինքն ո՞նց հալնում, որ այսօրվա մեր պետությունը իր որակով հաստատ միջին ցածր որակ ունի, կառավարման որակ ունի, և ո՞նց հալնում, որ ոչ թե լավագույններն են դառնում, այսինքն ղեկավարներ, այլ միջակությունները, սա էլ արդեն սա ավելի կենսաֆիլիսոփայական հարց է, սա քաղաքականության այսպես դաշտը չի, չգիտեմ, ավելի ուրիշ ոլորտ է, բայց այդ ամբողջը պետք է հասկանալ, որպեսզի միգուցե պատասխանատվության վեկտորը շատ է դեպի պատասխանատու օղակներ, այսինքն սխալ պատկերացում կա պետության մասին, կրթության բացակայությունն է, թե ինչն է իշխանությունների, որովհետև ես ամենայն անկեղությամբ, երբ նայում եմ վաղվանից մեկը սկսի զբաղվել խոտերի պաշտպանությամբ, այդ խոտերը ավելի պաշտպանված կլինեն, սակայն քաղաքացիների մոտ չկա որևէ ձգտում մասնակցելու կառավարման գործընթացին, վերահսկելու եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն մարդիկ պահանջ չունեն, հա, օտարված է իրենցից։ Գիտեք, իմ կարծիքով տեղի ունենում Հայաստանում մի երևույթ, որ Բրիտանիայում, երբ որ սկսեցին մաղուդի արտադրություն, ոչխարաբուծություն և այլն, կապիտալիզմի վաղ շրջանում, մի ասացված եղավ, ասում են, ոչխարները կերան մարդուն, այսինքն նկատնային, որ ամբողջ արոտավայր դարձավ, մարդիկ մնացին առանց աշխատանքի, այսինքն
Հիմա մեզ մոտ մենք կարող ենք ասել, որ ընտանիքը կերավ պետությունը։ Ես այդ ուղղությամբ մտածել եմ, մենք ընտանիքակենտրոն ժողովուրդ ենք։ Մեզ համար ամեն ինչի կենտրոնում ընտանիքն է։ Եվ ընտանիքը, այսպես ասած, տուն պահելու համար, չեմ ասում բոլորը, բայց ճնշող մեծամասնությունը, Միքայել Նալբանդյանի խոսքերով ասած, մորթում են հասարակության եզը իրենց մի շամպուր խորվածի համար։ Այսինքն պետություն չի ընկալվում որպես ազգի ժողովրդի կազմակերպման բարձագույն ձև։ Պետությունը ընկալվում է որպես ճնշող գործիք, որը ցավոք չտա այսօր Հայաստանում այդպես է։ Հասարակությունը իրան օտարված է ազգում պետությունից, այսինքն ինքը իր համար, պետությունն իր համար, պետությունը ինչ որ ծանր տնտեսական հարթուկ է, որ հարթուկում է բոլորին ճնշում է, հարկերը ավակում, մաքսերը ավակում, ինքը իր համար ծախսում է, քեֆ ուրախությունների մեջ, ճամփորդությունների մեջ իշխանությունը եւ ժողովուրդը առանցին է։ Այս է, քանի դեռ ժողովուրդը գործնականում մաս չի կազմում պետության, այսինքն պետության ձևավորման, իշխանության ձևավորմանը, ինքը իրան օտարված ազգում։ Դրա համար էլ շատ բաներ, որ ինքը պետ անհատնել կարող անի, չի անում։ Չի անում, որտեղ է հիասթափությունը։ Գիտեք, այդ շատ նման է անձի վարքագծին։ Տեսեք, երբ որ նայում ես բարեկեցիկ երկրները, բարեկեցիկ երկրներում մարդիկ ավելի են ուշադրություն դարձնում իրենց կյանքի մանրամասների վրա, այսինքն պիտի սպորտով զբաղվեն, պիտի ճիշտ սնվեն, ինչ-որ ճիշտ կարիերականություն, եւ այլն, ինչ որտեղ էլ ծայրահեռանում են, ինչի որտեղ իրենք այլ խնդիրներ չունեն եւ դրա մասին կարող են մտածել։ Այն մարդ, որ հացի խնդիր ունի, առօրյա խնդիր ունի, որ ասում ես ախպեր, այդ ծխելը վատ է, ասում եմ եկա մեռնելու եմ, կամ ասես ապրելս ինչի է պետք։ Հիմա ժողովուրդներն են, հասկանում եք, ժողովուրդը երբ որ այնքան մեծ պրոբլեմներ ունի, այդ պրոբլեմների մեջ չի կարում առանձնացնի, ասես ասած, ոչ կենսականը եւ դրանով կարողանա, այսինքն զբաղվի, անգամ երբ որ ուրիշ մեկն է զբաղում, ժողովրդի համար դա, ու չասենք ծաղրանքի առարկա է, ժողովրդի համար հաճախ անհասկանալի է։ Նախ տեսեք, մենք զբաղվում ենք, հիմա իհարկե ոչ կենսական խնդիր է, բայց զբաղվում ենք ինչ որ միջազգային փաստաթղթեր հավաքել, տպել, ուսումնասիրել, եւ դա զրո դրամա նստում ժողովրդի վրա։ Այսինքն ոչ մենք բյուջեից ենք փող ստանում, ոչ էլ որևէ հայաստանյան կազմակերպությունից եւ այլն, ոչ էլ դրսի կազմակերպություն, դա դրսի իմ ընկերների բանն է։ Բայց ասենք շատերի համար դա խորտ ու անհասկանալի է, որտեւ համատարած աղքատության եւ այս առօրյա խնդիրների պարագայում ինչ որ վերացական բաներով է զբաղվում։ Ինչքան են դու մարդուն բացատրես, որ սա արվում է, որտեւ վաղը մյուսօր իրավիճակը փոխվելու, այ մենք դրա մասին հաճախ ենք խոսում, հիմա մենք գալիս ենք, չի ասած, մենք խոսեցինք, մի հաղորդում ունեցան քրդական պետության հնարավոր ստեղծման մասին եւ դրա հետեւանքների մասին։ Այսինքն սա պիտի թեմայա, որ այսպես ենք մասնագիտական շրջանակներին պիտի հուզի, իհարկե ոչ ամբողջ ժողովրդին, աշխարհում չկա մի տեղ, որ ամբողջը պետք էլ չի, որ ամբողջ ժողովուրդը նստի զբաղվի ազգու պետության ճակատագրով, բայց կարծում եմ մյուս պետությունների առավելությունը մեր նկատմամբ նա է, որ իրենք այդ էլիտա բառը, որ կա, չէ՞, էլիտա, ընտրախավը ստեղծել են, իսկապես ընտրովի խավ է եղել, այսինքն մարդիկ իրեն շնորհքով, գիտելիքով, փորձով, աստիճանաբար ինչ որ հասել են մի դիրքի, որոշում են կայացնում, եւ այդ իրենց որոշումը բոլորի համար է կարեւոր։ Հաճախ օրինակ ես ինչ ասենք, որ մասնագիտությունների համատություն անում, չի ասում են, ասենք, որ մասնագիտությունն է կարևոր, ասում են, այ բժշկի մասնագիտությունը կարևոր է, որովհետև նա մարդկային կյանքանից կախված։ Ես միշտ մտածել եմ, որ քաղաքական գործիչի մասնագիտությունն է ամենակարևորը։ Ինչու՞, որովհետև դե բժշկի գործունեությունից մեկի կյանքն է կախված կամ երկուսի կյանքն է կախված։ Քաղաքական գործիչի սխալի կամ ճշտի հետևանքով հազարավոր, հարյուր հազարավոր մարդկանց կյանքն է։ Ի վերջո պատերազմ, թե խաղաղություն, տնտեսական բարեկեցություն, թե ասենք տնտեսական անապատ, այս ամբողջը կարևոր է, այ սա է, որ եթե բժիշկը դու ես ընտրում եւ դառնում ես բժիշկ, քաղաքական գործիչին նորմալ երկրում, ճիշտ երկրում, ժողովրդավար երկրում ժողովուրդն է քեզ ընտրում, որտեւ դու կարող ես ենաս դառնաս քաղաքական գործ, դու կարող ես մեզ դառնաս, չգիտեմ, երկրի նախագահ, քաղաքապետ, բան,
դու չես այդ քիչա քո ցանկությունը, այս ժողովուրդը քեզ այդ մանդատը պիտի տա, այդ լիազորությունը պիտի տա, որովհետև դա այնքան պատասխանատու է, որով եւ բոլորի կյանքի հետ կապ ունի։ Դրա համար հիմա, այսպես ասած, ենք ամփոփելով, կարծում եմ հետեւյալն է։ Հոգեբանական մենք հասել ենք մի այնպիսի վիճակի, որ լրջագույն փոփոխությունների կարիք կա։ Մյուսը քաղաքականության մեջ, պաշտպանական քաղաքականության մեջ էական փոփոխություններ է պետք։ Այլևս այդ բոլոր փորձերը տարբեր հայտարարությունների միջոցով զսպել, ուղղորդել, չգիտեմ, Ադրբեջանին հնարավոր չէ։ Եթե մեր իշխանությունները խոսում են տերրորիստական Ադրբեջանի մասին, բայց տերրորիստա դուք ինչ, մենք տերրորիստ ինչ հայտարարություն ունենք։ Վազգեն Սիսլյաններ ասում, ավելի լավ է լինել ահաբեկի, չքան ահաբեկված։ Հա, այսինքն եթե դիմացինը տերրորիստա, տերրորիստին ոչինչ ասում են, ուրիշ բան չկա, դու ուրիշ խնդիր չես կարա լուծես, չկա աշխարհի պատմության մեջ։ Իսկ մենք տեսնում ենք, որ դա պետություն տերրորիստա, ամենաբարձր մակարդակով խոսում են, որ մենք գրավելու ենք ոչ միայն Ղարաբաղ, այլ նաև, չգիտեմ, Երևանը եւ դասման նախարար եւ նախագահի մակարդակով։ Այս ամբողջը պիտի հաշվի առնենք։ Ես ճիշտն ասած, լինելով երկար տարիներից քաղաքականության մեջ, ինչպես երաժիշտը, չէ՞, ոնց որ երկար լինում է, ինքը բնազդային ինչ-որ բաներ ազգում երաժշտության մեջ եւ չի կարա բացատրի, այսինքն էլի շատ բաներ։ Ես հիմա մեջ մի տեսակ զգացողություն կա, որ ինչ-որ մեծ ու դրական փոփոխություններ է մեզ սպասում, որը գալու է դրսից, այսինքն աշխարհակաղակական ինչ-որ փոփոխություններ ալինելու, եւ մեզ դա, այսպես ասած, տանելու է, եւ մեզ դա փոխանցի, այսինքն միայն մեզնով չի այս ամբողջը պայմանավորված, վանա, ու ես վստահ եմ, որ այս մեծ փոփոխությունները, որոնք միջին արևելքում տեղի են ունենալու, հայերի դերակատարությունը, հետևաբար կարևորությունը եւ կարողականությունը էապես բարձրացնելու են։ Դրական նոտայի վրա էլ ավարտենք հաղորդումը։ Հարգելի ընկերներ, Մոդուս Վիվենդի հաղորդաշարն էիք լսում, տաղավարում աշխատում էին Հայկու Հիմնայցյանը եւ հաղորդաշարի հեղինակ Մոդուս Վիվենդի կենտրոնի տնօրեն Դեսպան Արապապյանը։ Հաջողություն։ Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին եւ միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106.5